300 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Վերաքնիչ դատարանը բեկանել է զենքի մատակարար պատրոն դավոմականնով Դավիթ Գալստյանի գնահատիտ իմաց ազատ արձակերի որոշումը եւ վերջինիս կրկին կանանավորել։ Դավիթ Գալստյանը մեղադրանի կարգավիճակ ունի մի քանի գործով, դրանցից մեկը վերաբերում է Արպիդան հրթիռներ ձեռք բերելու, որով նաեւ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն է ասել։ Ունիսի 28-ի հակապորտություն դատարանը վճռել էր 40 միլիոն դրամ գրավիտ իմաց ազատ արձակեր գործարարից։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է նախկին պատգամավոր Մհեր Սեթրակյանի և նրա ընտանիքի ապօրինի գույքի բռնագանձման հայցի լսումները։ Դատախազությունը Սեթրակյաններից պահանջում է բռնագանձել 23 անշարժ գույք, կամ դրանց շուկայական արժեքը 1 ավտոմեքենա, 8 իրավաբանական անձուն մասնակցության իրավունք և 10 միլիարդ 40 միլիոն դրամ գումար։ Այսօր կայանալու է բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի ապօրինի գույքի գործով դատականությունը։ Դատահազությունն Արամ Հարությունյանից և նրա կլոջից Հասմիկ Աբգարյանից պահանջում է բռնագանձել բնակարաններ Փարպեցի և Բայրոնի փողոցներում, Օղամասեր Արագածոտնի մարզում, Դիլիջանում, հաստատություն 3 ընկերություններում, 8 միլիոն դոլար, 1.661.000 դոլար ավանդը, 800 միլիոն դրամ և ՓԵՍԱ-ի անունով գրանցված 555 միլիոն դրամը։ Քնչական կոմիտեն քրեական վարույթ է բացել Իսրայելի քաղաքացի 62 ամյա Գերշոն Բուրշտեյնի ահազանգի փաստով։ Նա ահազանգել է ոստիկանության Էրեբունու վարժին և ստացել է սպանության սպառնալիքների մասին հաղորդագրություն։ Բուրշտեյնը ոստիկաններին և քննիչներին ասել է, որ Հայաստանը հրեաների հոգևոր առաջնորդն է։ Նախորդ գիշերը թեժ իրավիճակ է եղել Նուբարաշենի վարչական շրջանի բնակարաններից մեկում։ Արմլուրի տեղեկություններով 4 հոգի գինովցել են ու սկսել են վիճել, որից հետո բանը հասել է դանակին, արդյունքում վիճաբանողներից մեկին ծեծել են ու դանակահարել, անվացել են կրծքին, թոքն է վնասվել, դեպքով զբաղվում են իրավապահները։ Սեպտեմբերի 4-ին գիշերը ժամը 1:50-ի սահմաններում ծառայության ընթացքում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Վարդաշենում կասկածել է անձինք կան։ Պարեկները թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Էրեբունու բաժին են տեղափոխել Երևանի երկու բնակիչների 18 և 20 տարեկան։ Իրավապահներին տեսնելով երիտասարդներից մեկը կաթուցիչ և թղթեփաթեթ են ներդրել գետնին, իսկ բաժնում նրանց մոտից տեղնականաչավուն զանգված են գտել։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում սեպտեմբերի 4-ին մահացել է հասադուրի մեջ գտնվող կանանավոր Գեղամ Սայադյանը։ 46-ամյա դատապարտյալը հայցադուլ էր հայտարարել իրեն բուժմասից դուրս գրելու համար։ Գեղամ Սայադյանը մեղադրվում էր հափշտակություն կատարելու մեջ։ Նա կանանավորված էր 2021 թվականի հուլիսի 14-ից։ Ռուսաստանում իրավապահները Ռոբսոն Մականինով Ռուբեն Թաթուլյանին հետախուզում են բազմամիլիոնանոց հյուրացման գործով։ Քրեական հարուստ անցյալով գործարարը, որն ընդգրկված է Միացյալ Նահանգների գանձապետարանի օրեկով գողերի ցուցակում, արդեն փախել է Ռուսաստանից և այժմ գտնվում է արտերկրում։ Թաթուլյանը Կուբանի խոշորագույն կազմակերպված հանցավոր խմբավորման ղեկավարն էր և տեղի կառուցապատողների հետ միասին արդախ սխեմաներ էր իրականացրել Սոչիում բնակերի համալիրի և առևտրի կենտրոնի կառուցման ժամանակ։ Թաթուլյանը Կրեմլի կողմից աջակցվող էթնիկ կրիմինալ բիզնեսի տիպիկ ներկայացուցիչն է, որոնց վստահված է մեկ այլ գործառույթ՝ համայնքները Կրեմլին հնազանդ պահելը։ Սեպտեմբերի 3-ին գիշերվա ժամը 3:30-ին 102 զանգացան այդ քաղաքացին հայտնել էր, որ մայրաքաղաքի Թամանցիների փողոցում հյուրանոցային համալիրից լսվում են կրակոցի ձայներ։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, մեկնել են նաև պարեկներ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են ԱԿՍ տիպի ինքնաձիգ, 4 փամփուշտ և 12 պարկուչ։ Շենգավիթի քրեական հետախույզների և մայրաքաղաքի պարեկների համատեղ ջանքերով սեպտեմբերի 3-ին ժամը 4:10-ին խուլիգանություն կատարել լու կասկածանքով ձերբակալվել և բաժինը տեղափոխվել 3 տղամարդ։ Նրանցից մեկը 29-ամյա երիտասարդը հայտնել է, որ ինքնաձիգից ինքն է կրակել օդ։ 3-ն էլ ներկայացվել են քնչական բաժին, բացի կրակողից մյուս 2-ը բաց են թողնվել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Արևմտյան Մաքսատուն վարչությունում օրերս հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Դուբայ-Երևան չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացին Պեկ Արևմտյան Մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնում հատել է կանաչ ուղու մուտքի գիծը, որը համարվում է մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների բացակայության մասին ֆիզիկական անձի կողմից արված հայտարարություն։
Մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով, կանաչուղի մաքսային հսկողության գոտու ելքի գիծը հատելուց հետո, Հարավմտյան Մաքսատոր վարչության մաքսային ծառայողները Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուղեկցել են կարմիր ուղի մաքսային հսկողության գոտի։ Վերջինս ենթարկվել է մաքսային հսկողության։ Արդյունքում հայտնաբերվել են 655 գրամ ադամանդանման քարեր, դասավորված պոլիէթիլենային 10 տարբեր փաթեթում, յուրաքանչյուրի վրա կարատի և հատին շագրմամբ։ Հսկողության արդյունքում հայտնաբերվել է նաև Pierre Garden ապրանքանիշի 20 կիլոգրամ կանացի և տղամարդու հագուստ, կոշկեղեն շապիկներ, պայուսակներ, սպորտային կոստյում և գուլպաներ։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածով և վարչական վարույթի փաստաթղթերը ներկայացվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն, հետագա ընթացքն ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Շարունակվում է կանեփ կակաչ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, որի նպատակն է շրջանառությունն արգելված թմրամիջոցներ պարունակող մշակած կամ վայդի աճած բույսերի հայտնաբերումն ու ոչնչացումը, ինչպես նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության դեպքերի կանխումը, հայտնաբերումն ու բացահայտումը։ Օգոստոսի 28-ից սեպտեմբերի 3-ն ընկած ժամանակահատվածում հանրապետության տարածքում հայտնաբերվել եւ այլման միջոցով ոչնչացվել է ավելի քան 12 տոննա կանեփի եւ 4.5 կիլոգրամ կակաչի վայդի աճած զանգված։ Տնամերձ 23 հողամասում հայտնաբերվել է կանեփի 612 բույս։ Օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում անցած շաբաթվա ընթացքում ապոյնի թերմաշրջանառությունից արգրավվել է 8351 գրամ մարիխուանա, մոտ 22 գրամ մեթամֆետամին, 144 գրամ հերոին, մոտ 5 գրամ սպայս, 10 միլիլիտր մեթադոն և 0.42 գրամ սուբուտեքս։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում հայտնաբերվել է տարբեր տրամաչափի 1013 փամփուշտ, 3 նռնակ ու նռնակի 4 պայթուցիչ, 1 պահեստատու, 2 ինքնաձիգ, 1 հրացան։ Միջոցառումների արդյունքում նաև հայտնաբերվել է 13 հետախուզվող։ Կանեփ կակաչ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է։ Օրերս ոստիկանության մասիսի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում գողության վերաբերյալ օպերատիվ տեղեկություններ ստացվել։ Ըստ տեղեկության, Այնթափ գյուղի 47-ամյա մի բնակիչ Երևան Արտաշատ խճճում գտնվող կերերի խանութից գողացել էր բջջային հեռախոս։ Բացատրական աշխատանքի շնորհիվ սեպտեմբերի 1-ին տղամարդը ոստիկանության մասիսի բաժնում խոստովանեց արարքը։ Պարզվեց, որ օգոստոսի 10-ին ժամը 17-ի սահմաններում մտնելով հիշյալ խանութ եւ օգտվելով խանութի տիրոջ բացակայությունից տղամարդը պարկի վրայից գաղտնի հափշտակել է հեռախոսը, ինչն էլ հաջորդ օրն իրացրել է 20,000 դրամով։ Գողոնը հայտնաբերվել է հանգամանքները նախաքննության պարզվում են։ Օգոստոսի լույս 30-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում Շիրակի պարեկները Գյումրիի անկախության հրապարակում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար կանգնեցրել են Nissan Magnish-ի մի ավտոմեքենա։ Օտարերկրացի վարորդը ապոյնի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայդիի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերված դեղնականաչավուն զանգվածի վերաբերյալ նա հայտնել է, որ այն մարիխուանա է։ Սեպտեմբերի 2-ին ժամը 22:45 կրկին ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար Շիրակի պարեկները կանգնեցրել են Opel Magnish-ի մի ավտոմեքենա։ Պարեկների աչքից չի վրիպել վարորդի մոտ եղած կաթուցիչը, որը լցված էր դեղնականաչավուն զանգվածով։ Ապոյնի թմրանյութ պահելու և պատրաստելու կասկածանքով տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է թղթե փաթեթ լցված մարիխուանայի նման ողջ զանգվածով, իսկ կաթուցիչի ընդհանուր քաշը 3 գրամից ավելի էր։ Երկու դեպքում էլ նախաքննության հանգամանք պարզվում են։ Քրեական վարույթի շրջանակներում սեպտեմբերի 2-ին ժամը 10-ին Նորավան գյուղի 63-ամյա բնակչի տանը եւ օժանդակ շինություններում կատարված խուզարկության ընթացքում տան նկուղում հայտնաբերվել է AKM տիպի 1 ինքնաձիգ փամփշտատուփում 9 փամփուշտ, 2 փամփշտատուփ, ինքնաձիգի 160 եւ ատրճանակի 1 փամփուշտ, նույն տեղում հայտնաբերվել է նաեւ 3 պահեստատուփ եւ ինքնաձիգի 189 փամփուշտ, կատարվում է քննություն։ Օգոստոսի 28-ից սեպտեմբերի 4-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3937 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 138 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 145, առանց վարորդական իրավունքի վկայականի 208 անձ, հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 55, չամրակապված վարելու 365, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 341, հեռախոսից օգտվելու
172, հետիոտնի որ սամանված վայրով անցնելու 179 իրավախախտումներ, 89 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 146-ը տեխնիկական զննություն չանցած, 107-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 13-ը բեռնատարներ, 378-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 72 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8927 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 98 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ցավ վիճակում մեքենավարող 119, առանց վարորդական իրավունքի վկայականի 383 անձ, հայտնաբերվել են հաշվառման համանշի հետ կապված 60, չամրակապված վարելու 1878, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 151, հեռախոսից օգտվելու 321 իրավախախտումներ, 268 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 923-ը տեխնիկական զննություն չանցած, 919-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 41-ը բեռնատարներ, 308-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 22 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները օգոստոսի 28-ից սեպտեմբերի 4-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 515 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել են ոչ ցավ 6 վարորդ, վարելիս ծխախոտային արտադրատեսակ և հեռախոս օգտագործելու 19, սահմանված արագության գերազանցման 90 դեպք, 7 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 32-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 32-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարնիշերով, 8-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։